Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, կրկին որոշեցի, որ ձեզ հետ կիսվեմ իմ խոհերով և ավելի շատ ինձ այսօր դրդեց ձեզ հետ շփվելու իմ մտավախությունները գերագույն գլխավոր չստացվածի, իշխանազավթի, հոգեվիճակի խախտման սրացումների վերաբերյալ։ Ինչպես են ասում են սոս, Հայաստան, բոլոր մարզերին Հայաստանի, զգուշացիր, բոլոր այն շրջաններում, որտեղ չհասցնեք ապահովել Քեմալի պայմանագրի ու Նիկոլ Փաշեզադեի լափը, նրանք խժռելու են ձեզ, զգուշացնում եմ, ինչպես խժռեցին 44 օրյա պատերազմի ժամանակ մեր երեխաներին, մեր տղաներին, որոնք որ հավատացին այդ ճիվաղին և օգնեցին Թավշե ներքնաշորերով, որ ներքնաշորերից են խոսում, Թավշե ներքնաշորերով գալ ու զավթել մեր երկրի գահը։ Զգուշացնում եմ, կրկնում եմ, բոլոր հայաստանյան մեր հայկական շրջաներին, բոլոր այնտեղ, որտեղ որ չապահովեն Նիկոլի ու Քեմալի պայմանագրի լափը լափելու է ձեզ, հետո չասեք չասեց։ Գնալով սրանում է Նիկոլի հոգեվարքը, դա նշանակում է, որ նա լավ հասկանում է իր լակեյների հետ միասին, որ արդեն պետք է ցածր, մակարդակային ցածր խավի ձայներով կարողանա վերարտադրվել։ Նախապես ասում եմ բոլոր այն հայերը, ամեն մի հայ, ով որ գոնե հոգու խորքում կգտնի մի բառ արդարացնելու Նիկոլին, Նիկոլի Քեմալի պայմանագրին, դուք ոչ միայն գենետիկ թուրքեր եք, այլև մակարդակային ամենացածր խավն եք։ Դա հաշվի առեք։ Հիմա անցնենք Նիկոլի և փողոցային Տիրակրկեսի ուրախ ավտոբուսին, խաղաղասեր, ես շատ գիտեմ էդ ինչ։ Քո խաղաղությունը Նիկոլ, արժեցավ մեզ Արցախի կորուստ, քո խաղաղությունը արժեցավ մեզ 7000 երեխաների այսօրվա եռաբլրի եռապատկում, 12000 կիսամորթ ավերված հոգեբանությամբ և անդամահատված տղաներ։ Այդպիսի խաղաղություն կարող է բերել է միայն Քեմալը, Աթաթուրքը ու բերել ես դու։ Դրա համար էլ հենց անվանել ես քո կուսակցությունը Քեմալի պայմանագիր։ Հիմա ինչ վերաբերվում է այդ շարքային տղախաղալուն, գյուղացի տղախաղալուն, մեկ ներվերը չի երիքում, չէ, եթե երբ ասում են ով ես դու քո դեմքին։ Նիկոլ ասում ես Վան Գոգը ինչ ունի, Վան Գոգը ունի յուղանկար, որը որ կոչում է կարտոֆիլ ուտողները, քո դեպքում Վան Գոգ չի, քո դեպքում Վայդոգ է, ու Վայդոգը, չգիտեմ նկարում է թե չէ, բայց հաստատ ունի խճանկար, որը կոչում է իմ փայը լափողները, իրա դեպքում, քանի որ հենց չմոռանանք դոգը ինքն է վերարտադրել Ավինյանին, ինչքան էլ փորձի սրբագրվել, չի ստացվելու։ Հիմա հաջորդ քայլդ, ինչ ես անում, Մարտունիում ասում ես, ուրեմն խաղաղ երեկոներից մեկի ժամանակ, երբ վերջապես որոշեցի, որ վերջ էլ չեմ նայելու քո այդ կապիկությունները, հանկարծ Արցախցի մայրը շրջվեց, ասեց. «Վույ թաղեմ քեզ, էդ որտեղ պետք է ռաստկյաս թագավերին»։ Հիմա ես եմ ուզում քեզ հարցնեմ, էդ որ Մարտունիում ասում ես երազում եմ հանդիպել հայոց թագավորին ու փնտրում եմ նրան։ Էդ որտեղ ես որոշել հանդիպել թագավորին։ Իդեպ ասեմ քեզ, եթե մի հատ լավ մաղարի չանես, ազգովի անես, էլ այսինքն խոստանաս որ ռադ ես ելնելու, ես կարամ քեզ թագավորի տեղը ասեմ։ Կհուշեմ,
Չեմ բարեխոսի, բայց կհուշեմ, գուցե գնաս մեղագազ, քանի ուժ չի, ու քեզ իսկապես բախշեն ապրելու իրավունք տան, չնայած դու դրան արժանի չես։ Թե չէ եթե ինքը արդեն ուշանաս մի քիչ էլ, ինքը եկավ ու գտավ չէ, ինքը եկավ ու հասավ, մինչև ընդեղ որտեղ որ դու կաս, ինքը քեզ միասին կարող ենք անելու։ Հաստատ համոզված եղի, ես համոզված եմ։ Ինչ վերաբերվում է մեր հերոս հրամանատարների արդեն երեխաներին վիրավորելուն, աղջիկներին վիրավորելուն։ Նիկոլ, զգացել ես, որ հենց Աննային լափածդ փողերը պասես տվելու մի կողմ ես հրել, թռնում ես արդեն կանանց դեմքին։ Քո բոլոր զոհերի թիրախ դարձնում ես այն կանանց, որոնք որ հրաժարվում են քո խաղը խաղալ, քո ավտոբուսում պարել, այսպես ասած։ Ցույց տվեք ինձ մի երկիր, որտեղ պաշտպանության օրենքներ պաշտպանող որևէ կին, կամ չգիտեմ, այնտեղ կրթության նախարար ավտոբուսում պարում է։ Ընդ որում, ուր որ գնաս հետդ կգամ, հա, տենց այդ աստիճանի արդեն այդ մակարդակի։ Չեն գալու, սուտ են ասում, Նիկոլ, չեն գալու, այդ դու փուրն ես տալու իրենց, դա 100%։ Հրամանատարի աղջկան վիրավորելու համար առանձին ես պատասխան տալու համոզված եղի, քեզանից պատասխան են պահանջելու ոչ թե երկրաթաղները, Միքայելյան Սասունի չեղած պատվետ միասին, այլ երկրապահները, մենք, որ կանք, եղել ենք, չենք պարել քո ավտոբուսներում, Միքայելյան Սասունի նման չենք պարելու, ու որոնց դեմ հենց մեր դեմ դու պատասխան ես տալու, օրենքի ամբողջ խստությամբ, գրված և չգրված օրենքների ամբողջ խստությամբ, բայց հայկական գենետիկ օրենքների։ Թանգարանի տնօրենին հանեցիր, չկշտացար, չհանգստացար, հիմա էլ արդեն արցախցիներ, դու մոռանում ես, որ արցախցիներին գենետիկ քոհատելությունը բխում է միայն նրանից, որ դու հենց այդ կողմերի թուրքի սերմ ես, հենց այդ կողմերի թուրքի սերմ ես, ովքեր քո հունդը չգիտեն, ապա մենք այդ չակետավոր քո ասած հներս շատ լավ գիտենք դու ինչ հունդից ես, քո դավաճան ֆաշիստ պապու հետ միասին, որի անունը կրում ես իդեպ դու, բոլոր նրանք քաղաքական գործիչ կլնի, անհատ կլնի, թե ես իմ որ գրող ու ցավս կլնի, եթե սկսում է պարակտել, այստեղի հայ որակել, այնտեղի հայ որակել, այսինքն արևմտա հայերից կոտորեցին, թուրքերը չհանգստացան, հետո սարքեցին մեզանից աղբար, չակետավոր, որպեսզի հանեն հային հայի դեմ, դրանով չկշտացակ, հիմա էլ Արցախահայերը, հետո էլ գնալու են դրանց առաջ Բաքվի հայերն էին Մազապուրց մահից, պիտակավորում են միայն թուրքերը, պարակտիր որ տիրես, թուրքերը և նրա Քեմալի պայմանագիրը, ընդհանրապես քո մանիպուլյացիոն ստերին, Նիկոլ, վերջ չկա, բայց սարդը մի հատ հատկանիշ ունի, վերջում ինքը խճճում է իր ցանցի մեջ, եթե ժամանակին չի հասցնում ճողոպրել, հուսանք, որ դու չես կարողանալու ճողոպրել, նախընտրական ես ամբողջ աժոտաժը, որ դու փորձում ես ամենտեղ խցկել քո լակեյներին, բոլոր դա անգամ օպոզիցիոն շերտերն ես փորձում քո պապայի հետ, չասեմ ովքեր են պապաներդ, դու լավ գիտես ովքեր են քո պապաները, դու լավ գիտես ովքեր են քո պապաները, երբ փորձում ես քո պապաների հետ, այդ քո երկար բուրացինոյի քիթը ամենտեղ քո լակեյներով խցկել, բոլոր օպոզիցիոն խմբերի մեջ ներդնել, չի օգնելու քեզ, չի օգնելու հայի գենը ուժեղ է, Օսմանլու ճուտ չես կարողանալու, ուզում ես դատի, ուզում ես բանտարկին չէր ասում, ասում էր տղերքը դատավորներից վախենում են լիա լուրջ, անգամ աղջիկերքը չեն վախենում, հայդի քո հովանավորյալը կասեր,
Իա իրոք, իսկականից իրոք, դու դրանով չես վախեցնելու ոչ մեկին, իսկ ինչ վերաբերվում է այդ, որ ասում եք, դիմակ, որ գրում եք մեկ-մեկը տենց անկապ առանց հասկանալու, գրում եք ինձ, որ դիմակավորվել ես, չես ասում, թե ում ես նախընտրում, ես երբեք դա չեմ թաքցրել, ասել եմ, դեռևս առաջի, ամենաառաջի ընտրությունների ժամանակ Արցախից սկսած, ասում եմ, ասելու եմ միշտ, չեմ հանգստանալու, մինչև վերջին թուրքի ոտքը իմ սուրբ հողից չկտրվի, ասել եմ, կրկնում եմ, իմ նախընտրած առաջնորդը Ռոբերտ Քոչարյանն է և ոչ մի քայլ ես երբեք իր գաղափարախոսությունից հետ չեմ քայլել, ուզում եք դատեք, ուզում եք քառատեք, չնայած դուք այդքան զորություն չեք կարա ունենաք, որ քառատեք, ու ինչ վերաբերվում է, բոլորս էլ մարդ ենք, ունենք մեր և առավելությունները և թերությունները, բայց մենք տուն տանելու տղա չենք ընտրում, լսում եք, մենք առաջնորդ ենք ընտրում, երկրի ղեկավար ենք ընտրում, ու մեզ ուժեղ բռունցք ունեցող, բռունցքը սեղանին խփող տղամարդ է պետք թուրքի դեմը, ոչ թե Էրդողանի ու Ալիևի կոշիկները հերթականությամբ լիզող Նիկոլ Փաշինյան, ոչ թե նրանց դեմը խոնարհվող Քեմալի պայմանագիր, ալեն ասում են որոշել ես մի աղջկա էլ դժբախտացնես, հույս ունես, որ կարողանալու ես այս անգամ էլ կուկուռուզդ մարսել էդ, որ ծամում ես, Երևանում մեր ներվերը ծամեցիր, անցար շրջաններում սկսեցիր, որտեղ ինչ գտնել, հետի լափել, հա? Դե լավ, դե Նիկոլ, լավ, վсё, վերջ, պայմանավորվեցինք, եթե թագավորին ռաշ չգաս, իսկ համոզված եմ, որ հաստատ նա չի էլ ուզի դեմքդ տեսնել, ապա անպայման մի որևէ կերպ դու ձևերը կգտնես, տեղյակ պահի, ու եթե այդ մաղարիչդ նա լինի, որ դու կարողանաս ռադը լնել, քերվել վերջապես, այդ աթոռն էլ հետը տարդ հազաթոռ կդնենք, մեկ այդ քո կեղտոտած աթոռին ոչ մեկ չի նստելու, հայ դեպ, այդ որ ասում եք առաջարկ ունենք Ռոբերտ Քոչարյանին, ես եկել եմ քեզ մի հատ լավ առաջարկ ունեմ, եթե առանց տակը թրջելու կարողանաս ասել Արցախը Հայաստան է և վերջ մորդ լեզվով, ու հետո հորդ լեզվով, ապա համոզված եղի, որ գոնե վերջում թեթև կծեծենք ծեծելուց, հոգեբանորեն եմ իհարկե ասում, փորձի, այդ որ սրա նրան առաջարկ ես անում հայր մերը ասելուն, ես էլ առաջարկ եմ անում հայր ձերը ասելուն, հիմա փորձի մի հատ հորդ լեզվով, այսինքն թուրքերեն, ադրբեջաներեն ասել, Արցախը Հայաստան է և վերջ, բայց առանց տակը թրջելու, հետո մորդ, այսինքն ուկրաիներեն, այդ որ պաշտպանում ես, իսկ ինչ վերաբերում է ինչի 5-րդ շարասյուն 5-րդ էշալոն, իհարկե 5-րդ էշալոն, դու շատ փոքր ես, որ լինես առաջի էշալոն, 2-րդ, 3-րդ, քո պապաները անգամ առաջի էշալոն չեն, իսկ իմ վասալը չի, պատմական իրականություն է, դա Նիկոլ, քեզ օգտագործեցին, ոտքերը վրետ մաքրելու են ու շպրտեն, հիշի դա, որովհետև դու դավաճանը ոչ մեկին պետք չի, երբ գնացին Մխիթար Սպարապետի գլուխը բերելու Գոհար իշխանուհին, մի պարզ բան ասեց Պարսից շահը, ասեց, եթե նա Մխիթարի նման զորավարին է դավաճանին, ես ով եմ, որ ինձ չդավաճանի, այսինքն դու պետք չես ոչ մերոնց, ոչ ձերոնց, ու այդ որ քոլակեյներին ղրգել ես, որ ինձ ասեն, որ պետք չես ոչ մերոնց, ոչ ձերոնց, սխալվել ես, ձերոնց ամենաշատն է երևի պետք չկարացիք, ոչ առնեք, ոչ կոտրեք, իսկ մերոնց ես պետք է միշտ, որտեղ մերոնց ասելով ես հասկանում եմ, իմ հայրենիքը, իմ երկիրը, իմ ժողովուրդը, իմ եռաբլուրը, իսկ նրանց ես դեռ երկար եմ պետք լինելու, ու հերիք հատակը ամբղ զմբղ դուրս տակ, անտեղի խոսելով երկիր չեն պահում, իսկ իմ համախոհներին և օպոզիցիոն բոլոր ուժերին հիմա իրար ծամելու ժամանակը չի, առանց դել Նիկոլը սաղից ծամում է, եկեք համախմբվենք, այո մենք կարող ենք միասին
Միայն միասին կարող ենք, առանձին, երբեք ոչ մեկ չի հաղթել դեռ։ Մենք Արցախը հաղթեցինք, որովհետև չունեինք այստեղի հայ, այնտեղի հայ, մենք միասին էինք, մենք չգիտեինք որս որտեղից ենք եկել, բայց մի բան հաստատ գիտեինք, եկել էինք հաղթելու, եկել էինք չզոհվելու, եկել էինք երկիրը փրկելու, ու այս անգամ կրկին ազգ, եկեք ֆիդայավայել, ֆիդայավարի, հավաքվենք ու այս թուրքի ճուտին վերջապես քերենք այդ անդեր մնացած աթոռից, որ սոսնձվել է չգիտես որ սոսնձով։ Եկեք այս նախընտրական իրավիճակում, հայեր, գլուխներս չկորցնենք ու աշխատենք պատվով դուրս գալ այս իրավիճակից, ցույց տալ ամեն մեկին իր արժանի տեղը ու վերջապես Նիկոլին ուղարկել իր արժանի տեղը, աղբի տեղը աղբամանն է։ Այդքանը, առայժմ ուրիշ ասելիք չկա։ Ամեն դեպքում Սասուն Միքայելյանն էլ վերջերս այդ Երևանյան շրջայցերի ժամանակ նորից խոսում վերանս մի բացեք սեպտեմբերվան, այսօր մենք տեսնենք, որ երկնային սպառնում են նոր պատերազմով, որ եթե իրենք չլինեն պատերազմ է լինելու, 4 պատերազմ վերած իշխանությունը շարունակում է մարդկանց վախեցնել, շանտաժի ենթարկել։ Ինքը այլ քաղաքարտ չունի, ուրիշ քաղաքարտ Քեմալի պայմանագիրը չունի, մնում է միայն ասել մենք խաղաղություն բերողն ենք, դուք պատերազմ երազողը։ Իրանք գիտեն, որ սեպտեմբերին 1 է ինչ որ ընդհարում են սարքելու ու իրենց պատվիրատուներից ամենաառաջինը ով կարող է իմանալ, թուրքը թուրքից կարա իմանա երբ է պատերազմ լինելու ու Քեմալի պայմանագիրը իզուր չի դա ասում ու ինչ վերաբերում է որ իրանք են մենակ, ես հիմա ժարգոնի նորից կանցնեմ, տորմուզ տալ այդ պատերազմին, դա սխալ է, իրենք հենց պատերազմ բերողներն են ու լավ հասկանում են, որ պատերազմ անխուսափելի է լինելու աշխարհաքաղաքական իրավիճակում, բայց քանի որ չունեն այդ ռեսուրսը, բանակը քայքայել են, հիմա պետք է արդեն որևէ կերպ փորձեն գոնե իրենց արդարացնել, պատերազմից մի վախեցեք անպատերազմ մորթվելուց, ժողովուրդ, Եղեռնի ժամանակ պատերազմով չի եղել Եղեռն, եղել է խաղաղ քնած բնակչության կոտորած 15 թվին, Սունգայիթում պատերազմ չի եղել, Մարաղայում այդ պայն պատերազմ չի եղել, ոչ մի անգամ մեր ազգը չի եղեռնվել պատերազմով, երբ զենք է վերցրել, ապա թուրքը ճողոպրել է միշտ, 10 հարուրի դեմ են հելել մեր տղերքը, 10 հելել են հարուրի դեմ ու հաղթել են, որովհետև մեր մարտական ոգին, իծնե է, գենետիկ է, պատերազմից վախենալ պետք չի, պետք է դիմագրավել, պետք է համախմբվել ու պետք է ուղղակի հանել մեր թիկունքից հարվածողներին, Նիկոլ կլինի այնտեղ, չգիտեմ, Ավինյան բերող դոկ կլինի, թե ով կլինի, Արբանյակա խառը, Արամիկ Սարգսյան կլինի, որ ասում էր Թուրքիան է Հայաստանը փրկելու, Թուրքիան Հայաստան կոտորողն է, ոչ թե փրկողը, և նման մանր մնուր խաղացողներին, հասկացեք վերջապես, որ Նիկոլը չարիք է, Նիկոլը չարվորակ ուռուցքն է, մեր ազգի, ու հարկավոր է նրան այնպես հեռացնել, որ արմատախիլ անել, որպեսզի ազգը ապրի, որպեսզի ապագա ունենանք, ապագա կա, եթե չկա Նիկոլ ու Քեմալի պայմանագիր, ու չհավատակ, որ որևէ մեկը, են որ ասում են Նիկոլը պղծեց ՔՊ-ն և այլն, դա ևս մի ձև է վերարտադրվելու, Նիկոլը չպղծեց ՔՊ-ն, Նիկոլը ստեղծեց ՔՊ-ն, նմանը զնմանը կգտանե հիմունքով, իսկ Աննան էլ, չգիտեմ Նիկոլի կինը չի, բայց Աննան Նիկոլի ամենամեծ հանցակիցն էր, համախոհն է, ու հիմա էլ Աննան Նիկոլի թալանը ձեզանից թուրքերից վճարվածի ծածկադմփոց անողն է միակ, իսկ են ելքականներին, որ մենք սխալվել ենք, թավիշ ենք եղել, հիմա թավիշ չենք, չի լինում նախկին ամբարոյական, մարդը կամ ամբարոյ է, կամ բարոյական,
Նախկին չի լինում դրան, նախկին նարգաման չի լինում։ Հերիք է նա տեսնի իր կոպիտ ասած դոզան և նա նորից նստում է այդ ասեղի վրա։ Էնպես որ եկեք, համախմբվենք ու միասին, այո, մենք միասին կարող ենք, մենք միասին պտի անենք, ամեն հնարավոր անհնարին ձևերով, բոլոր գրված ու չգրված օրենքներով, թուրքի դեմ պայքարելուց կարևոր է միայն հաղթանակը, մնացածը արդեն երկրորդ թական է։ Այսքանը ժողովուրդ, կարծում եմ այլևս այլ ասելիք չկա։